Մինչ վիդեոն սկսվի, ես ձեզ խորհուրդ եմ տալիս բամբին օնլայն բուկմեքերական ընկերությունը։ Այստեղ դուք կարող եք մտնել, գրանցվել և դնել ձեր խաղը դրույթները շատ բարձրագույն։ Սա ամենաարդար բուկմեքերական ընկերությունն է ամբողջ երկրի մասշտաբով։ Բարևորին ձեզ հետ արսենը։ Այո, ես գիտեմ, այս սիրեին դուք շատ շուտ բանից եք սպասում, արդեն մոտավորապես 2 ամիս։ Դրա համար դիմավորեք, սա չրփ մրփ հաղորդման առաջին սեզոնի 6-րդ սերիան է։ Բացատրա մեր նոր նայողների համար չրթ մրթ հաղորդման կանոնները։ Այստեղ երկու հոգի մրցում են իրար դեմ տափակում օրերով։ Ամեն մեկին տրվում է 3 ռաունդ, եւ ով ավելի շատ ծիծաղացրեց, նա էլ ստանում է քիչ ապտակ եւ հաղթում է այդ սերիան։ Եթե մարդը չի կարողանում ծիծաղացնել, ստանում է հենց ինք ապտակ, իսկ եթե կարողանում է ծիծաղացնել, ստանում է դիմացինը։ Բայց ասեմ, այսօրվանից հետո կա մի փոքր փոփոխություն չրթ մրթ հաղորդման մեջ։ Արդեն ոչ թե ես մրցելու եմ ուրիշ բլոգերների հետ, այն մարդիկ, ով մրցել են ինձ հետ այդ առաջին 5 սերիան, մրցելու են իրար դեմ եւ որոշեն առաջին սեզոնի չեմպիոնին չրթ մրթ հաղորդման մեջ։ Իսկ այսօրվա մեր հյուրերն են, ովքեր կմրցեն մեր չրթ մրթ հաղորդման 6-րդ սերիայի շրջանակներում, դրանք են Գոր Գրիգորյանը Fatality Alliance-ից եւ Միկա Թանգյանը Միկա Թանգյան Alliance-ից։ Դե ինչ, եկեք սկսենք մեր բաթլը։ Գնացինք։ Բարև բոլորին, ժողովուրդ ջան, ձեզ հետ է Միկա Թանգյանը եւ բարև ձեզ հետ է Գորը։ Այսօր մենք հյուր ենք եկել Արսենի ծրագիր չրթ մրփ, քանի որ ես ու Գորը ոնց որ լիդերներն ենք այս ծրագրի, դրա համար ժիրիբյովկով հանդիպում։ Տիտանների հանդիպում, դրա համար ժիրիբյովկով ընկել է, այսինքն ես պետք է մտածեմ։ Իսկ սա ֆինալային հանդիպում է։ Ֆինալային հանդիպում է, թե ֆինալային հանդիպում չի։ Ֆինալային հանդիպումի նման բան է, բայց ֆինալում չենք հանդիպել։ Ուզում եմ ասել, որ իմ ալիքի լինքը կգտնվի նկարագրությունների բաժնում, նաև Գորի Fatality լինքը կգտնվի նկարագրությունների բաժնում։ Անպայման մտեք բաժարթագրվեք։ Ու սպասեք նոր պրոյեկտ իմ ու Արսենի կողմից, շատ հետաքրքիր պրոյեկտ։ Ու սպասեք թազը բաներ Fatality ալիքը։ Ու սպասեք նոր պրոյեկտ Իմ Արսենի կողմից ու սպասեք Fatality Alliance-ի փոխանցման գորեն։ Գնացինք ախվերը սպասածտես։ Այո։ Round 1. You turn to the next match։ Հիմա պետք է անենք չինգաչունգ, որ տեսնենք ով է առաջինը ծիծաղացնում։ Այո, կարող է որոշումը։ Հա։ Չինգաչունգ։ Սկսիր։ Այո, ուրեմն ես կարող եմ։ Բայց ես եմ։ Սյո, լավ սկսեմ։ Ուրեմն ես հայտարարություն է, ասում են վաճառվում է դագաղ, հետը հանգուցյալի բարձիկը նվեր։ Հետը բարձիկը նվեր հանգուցյալի, այսինքն քո սխալից հետո, յո։ Easy, real talk. Այո։ Ֆոնց է։ Լավ է, լավ է։ Չտոցը կար, ցավը թեթև։ Ահա։ Նորը եթե լաշվում է։ Այդպես արդեն ծիծաղացի։ Սմիկան, Ջիգյարը, ու արսուն գնում են որսի։ Ջիգյարը խփում է տենգալի։ Թույլեր։ Ատի տակոյ, կրասի բիսբարդոյ։ Ատի տակոյ, կրասի բիսբարդոյ։ Որո, գիտես ինչ եմ ես վերջերս իշա խնդաց է, իմ տաղելոց ճապոցրես բինիտ։ Արա բուլ ուզում ես խնդաց ես պահում ես ես մկան են ծգվում աջոգել ես ինչ հավոց։ Այս ես մկան են չես գում ստեղ։ Հսենց հարա։ Այո։ Արա ուժով չերպեք։ Ես ինչ թույլ ես ինեք։ Ուրեմն ես արջը։ Գնում է աբարանցուտում։ Արսես հումորի վրա խնդացել է։ 4 ռաունդում ես հումորի վրա խնդացել է։ Գնում է աբարանցուտում, դուրը տեսնում ես աբարանցին դուրը բացում է։ Գոհ արսես։ Արջ ուտում աբարանցուտում։ Արսը հիմա էլ է խնդում է դրա վրա ջոգում է սապեր։ Արսը մի էլ է շկում է չէ։ Չեր կարում է։
Ապել, լսի։ Մի ստեղ աշկեր, աշկեր, որտեղ արցունք չկա, էլսես չկա։ Մի գիրող շուրթե, շուրթե իչ մեջ, ջերմություն չկա, էլսես չկա։ Եթե ինքդ ես, որ քեզ սիրում եմ։ Ապա մենք պայմանավորվում ենք, որ իրար կհամացում ենք։ Ապա ուշեր կտոպեքում։ Я помню, дуб зелёный, у лукоморья была ты. Это что мне ещё можно? Апер, ты вот этот дэмков настолес, инч я сакан кавлы дэмков анес, а? А инч, это инч! Инч! Шхарник то! Հայ կներեք, առուր տոնքոն սապ է։ Հայ կներեք, ժողոր ճան, ես տեսել էտի։ Տեսել ես։ Բախի չես խնդու, որ տեսել ես։ Չէ իշեք դուտ է։ Ոխ, այսի լավն էր։ Ախ։ Մի մրահուն աղջիք տեսա։ Ռիալտոյի կան ուրջին։ Կորտ մազերեք ետ կիշել բա։ Մնացատը չեմ իշում ապեր։ Հագիր տենք նա կանջին։ Հավ։ Աչ կերսը։ Գալանում է մեջ կտետև ծաղկրմը շալի մեջ։ Աչ կստի բավ աչքի բոցի։ Մլյոխը սկաղեցի։ Շպտած, շպտով արխսվածի։ Միամի չեմ ավատամ կեզ տարապանքը սպորց ունի։ Մին պր մրահում հույս արկեց պես։ Կոտեցիր սպատանի։ خبي من قريب شاف نخبي يعني مش خبي Դեն Ջորջան այսօր իմ ու Գորի մենամարտը ավարտվեց ոչ ոքիով, շատ բանա, որտեվ դժվար է ամինչ խնդրել այո Գորին խնդրել։ Դրա համար Ջորջան, ինչ ասեմ, սպասեք մյուս չրթմրթերի։ Հազա վիճակահանություն կլինի, ես նիքան տարբեր տեղեր կգնանք եւ ինձ թվում է ֆինալում կհանդիպենք մեկ էլ, այդ ժամանակ ավելի արդեն պատրաստված։ Բաժանորդագրվեք բոլորի սեջերին, Արսենի Instagram-ին, իմ Instagram-ին, Գորի Instagram-ին, բոլոր լինքերը կլի գտնվեն նկարագրությունների բաժնում։ Ու մի մոռացեք նոր պրոյեկտի մասին, որը շատ շուտով արդեն մեկնարկելու է, սպասեք։ Այսօրվա համար այսքանը։ Կհանդիպենք ֆինալում։ Կհանդիպենք ֆինալում, ինձ թվում է եղբայր։ Ու այնտեղ դու եթե կրվես, այն ճանապարհին ես քեզից կմեղանամ։ Պետք է հանդիպենք ֆինալում։ Լավ, մեր անբնականը խնդրում ենք։